Ապրիլի 27-ին Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող դիմադիր ուժերը շարունակում են ցանցային բողոքի ակցիաները։ Նրանք փակել էին Երևանի որոշ փողոցներ և մետրոյի կայարաններից մեկը։ Իսկ Մաշտոցի պողոտայում տեղադրել ադրբեջանական ոստիկանական ուղեկալի նմանվող կառույց։ Մարդկանց կոչ անելով միանալ պայքարին, քանի դեռ իրենց ձևակերպմամբ հակառակորդը չի հասել Երևան։ Եթե Նիկոլ Փաշինյանը իրականում փորձում է ցույց տալ, թե նա սխալվել է, իրեն ճիշտ չեն հասկաց կամ երրորդ բան, դա մի գուցե հանրության կողմից ընկալվեր երկու պարագայում, եթե Ա. Վիգեն Խաչատրյանը արդեն մանդատադրած լիներ, և երկրորդը հանրությունը Նիկոլ Փաշինյանը ճանաչեր մի մարդու, ով անընդհատ խոստումներ է տվել 18 թվականից առաջ, 18 թվականից հետո, և այդ խոստումների ճնշող մեծամասնությունը չի իրականացրել, այսինքն պարզապես այսօր կա կառավարության և անձամբ նրա ղեկավարի նկատմամբ անվստահության բավականին մեծ դեֆիցիտ, և բնականաբար այս պայմաններում հանրության համար շատ ավելի ընկալել են այն, ինչ որ իրենք առանձին տեքստերից տեսնում են, լսում են, քան այն, որ հետագայում փորձում են իշխանության տարբեր ներկայացուցիչներ սվաղել կամ խմբագրել։ Այսօր Ազատության հրապարակում Արթուր Վանեցյանը շարունակում էր իրազեկման ակցիան։ Նրա թիմակիցներից Տիգրան Աբրահամյանը Սիվիլնետին մանրամասնեց, թե ինչ են պատրաստվում անել, եթե հաջողվի հասնել իշխանափոխության։ Կառանձնացնեմ 3 գլխավոր ուղղություն, որոնք ես ինքս համարում եմ առաջնահերթ։ Առաջինը դա անվտանգության համակարգի վերափոխումն է, որոշ ուղղություններով զրոյից կառուցումը, որովհետև եթե դու չունես անհրաժեշտ անվտանգության համակարգ, դու որևէ ձևի չես կարող լրջություն հաղորդես կամ լուրջ կողմ ներկայանաս, և բնականաբար այդ պարագայում քո զիջումները լինելն շատ ավելի շատ, քան մեկ այլ պարագայում։ Երկրորդը դա արտաքին քաղաքականության ճիշտ մոտեցումների արտահայտումն է, որը պետք է ենթադրի բնականաբար հայկական շահի առավելագույնս ներկայացում և զուգահեռ միջազգային հանրության համար անկալ լինելու այդ կարգավիճակի պահպանություն։ Եվ երրորդը կառավարման, պետական կառավարման համակարգի խոշոր արմատական փոփոխություններն են, որովհետև գլխավոր խնդիրներից մեկը, հարվածներից մեկը, որը ստացել է պետությունը, դա պետական կառավարման համակարգն է, որտեղ հայտնվել են անձինք, որոնք նույնիսկ մեծ ցանկության դեպքում չեն կարող իրավիճակ կառավարել կամ ըստ ուղղությունների իրենց քաղաքականությունը իրականացնել։ Ես նաև ուզում եմ ուշացում դարձնել այն հանգամանքի վրա, որ պետական կառավարման համակարգն է ցանկացած ճգնաժամի կենտրոնում, և պետական կառավարման համակարգն է ընթացիկ գործընթացներում, սկսած համավարակից, վերջացրած պատերազմական գործողություններ, կան առաջնային կառույցներ, որոնք այսպես ասեմ առաջնագծում են, բայց առանց էֆեկտիվ պետական կառավարման համակարգի ոչ պատերազմ ես կրելու, ոչ համաճարակ ես, այսպես ասեմ, հաղթահարելու, ոչ էլ որևէ աղետ ես կամ դրա հետևանքներ ես փորձելու մեղմել։ Thank you.